Arătați-mi ce mi-am arătat cu toate acestea, mă face să mă șocrez. În ce ieri se răscolie, ieri aș fi tu mai zâmbit al tău, am găbuze, în ce ieri se pare că tu ai, că te dai greșit tendințe. Asta din ce a se rebaiz la vești peste, cam greșește pare că am trecut. Și n-ați fost atât de bolit, n-am așa ce ieri ca ea mea. Așa de ce ieri s-a sumă, nu că sumă s-a arătat. Amec, hei, dacă știți, այսօր միացել ենք այս նշանակալի վաղուց, բայց քննարկեցինք Մամիկոնի հետ և մտածեցինք, որ որպես երկրում մշակութային գործունեություն, կրթական ոլորտում իրականացնող մեծ հզոր կառույց, որտեղ որ սովորում են մեծ ուսանողներ, աշխատում են մեր երաժշտարվեստի, մշակույթի ոլորտի շատ ներկայացուցիչներ, իրենց ամանն է ներդրում մարդակցերնդի սիրակության գործում, որոշեցինք ևս անմասն չմնալ և մեր փոքրիկ շնորհակալությունը հայտնել մշակույթի, արվեստի ոլորտում, սպորտը ևս մշակույթ է Մամիկը, ոլորտում իրենց ավանդը ներդրած մեր հայորդիներին. Այժմ ես կհայտարարեմ առանձնացնել ենք մի քանիսին, կպարգևատրենք Երևանի մշակույթի և արվեստի պետական քոլեջի պատվոգրով, ինչպես նաև հուշամեդալով, իդեպ ասեմ, որ մեկ ամսից Երևանի մշակույթի և արվեստի պետական քոլեջը հզոր ծրագրի արդյունքում կդառնա աշխարհահռչակ Շարլ Ազնավուրի անվան։ Եկեք ծափահարենք շանսոնյերին։ Շանսոնյեն ավանդունի մեր ազգի ճանաչման գործում։ Եվ այսպես, տրվում է Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստուհի, երգչուհի Նունե Եսայանին հայ ժողովրդական երկարվեստ աշխարհի ժողովուրդներին ներկայացնելու և ոլորտում ունեցած երկարատև ավանդի, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության անկախության 30 ամյակի կապակցության։ Բարի երեկո, շատ շնորհակալ եմ պատվոգրի համար, ես ուզում եմ մաղթել մեր երկրին խաղաղություն, իսկ մեր հոգիներում հանգստություն, լավ ենեք, ուրախ տարի թող լինի գալ տարի մեզ համար։ Շնորհակալություն։ Տրվում է Կանոնա Հարուհի, Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստուհի, Հասմիկ Լելոյանին, հայկական երաժշտական կատարողական արվեստը երկարամյա ավանդի համար, ինչպես նաև անկախության երկարամյան Շնորհակալություն, շատ ուրախ եմ այսօրվա համար և ցանկանում եմ մեր ազգին Աստված պահապան և օգնական լինի և վերածնում լինի մեր ազգին։ Շնորհակալություն։ Տրվում է դերասան Անդրանի Քարությունյանին, հայ կամերային թատերարվեստում և կինոարվեստում ներդրածավանդի, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության անկախության 31-ի կապակցությանը։ Իրեն հաջողություն ենք մաղթում, կփոխանցենք։ Տրվում է կոմպոզիտոր Նայիրինե Զարիֆյանին, հայ կոմպոզիտորական արվեստում և մշակութային կրթության գործում ունեցած ավանդի համար, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության անկախության 30-ամյակի կապակցությանը։ Thank you.
Շնորհակալ եմ շատ պատվոգրի համար, ուսամ, որ այս տարի ամեն ինչ լավ է ընթանում մեզ համար, և հայ ժողովուրդը վերջապես ազատ կշնչի։ Ես ցանկանում եմ, որ պատերազմ երբեք չլինի, և մեր հայ ժողովուրդը ապրի վերածնունդ։ Շնորհակալ եմ։ Երևանի Հրաչյա Բաբլանյանի անվան դրամատիկական թատրոնի դերասան Վահագն Գալստյանին, հայ թատրոնում և կինոարվեստում ներդրած ավանդի, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության անկախության երեսանյակի կավակցությամբ։ Տրվում է աշխարհի և Եվրոպայի ծանրամարտի չեմպիոն Նազիկ Ավդարյանին հայկական սպորտում ունեցած ավանդի համար, ինչպես նաև անկախության երեսանյակի կապակցությամբ։ Շնորհակալություն մամերներին ամեն ինչի համար։ Ես հուսով եմ այս հետ մեր երկրում միայն ուրախ մնակատարություններ կլինեն, իհարկե աստուկամքով և մեր քայլերի, կատարած քայլերի արդյունքում, և թող որ բոլորս մեր ապրելակերպով, ապրելաձևով արժանի լինենք մեր հերոսների Թապաձայանը, այն տղաների, ովքերին հենց կյանքն ու առողջությունը ներդրեցին մեր երկրի ապագայի համար։ Շնորհակալություն ձեզ, համեր։ Հաղորդավարուհի Լիաննա Տեր Մինասյանին հեռուստատեսությունում ունեցած երկարամյա ավանդի համար, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության անկախության երեսանյակի կապակցությամբ։ Շնորհակալ եմ բարի երեկո, շնորհակալ եմ կազմակերպիչներին, Մամիկոն Խորխուզյանին։ Ուզում եմ իհարկե ասել, որ մենք միշտ երախտապարտենք մեր սիմվոլներին, որտեղ իրանց կապած արունը մեզ հնարավորություն է տալիս այսօր ուրախանալ, այսօր կազմակերպել նման առիթներ, և մենք մեր կողմից միշտ կատարենք այն աշխատանքը, որը ուրախացնում է մեր հայրենիք, հայրենակիցներին, չիրը ինչ ասեմ, շնորհակալ եմ բոլորին։ Տրվում է ջազ դաշնակահարուհի կոմպոզիտոր Նարա Արաքելյանին հայ երաժշտարվեստում ունեցած ասակի համար, ինչպես նաև անկախության երեսունամյակի կապակցությամբ։ Ընտրվում։ Հոնարումս բոլոր հերոսներին և անուն առանում բոլոր հայ մեր ազգի ներկայացուցիչներին բոլոր ասպարեզներում, մեծ հոնարումս, որ մեր ազգը տանում են առաջ, նայում ենք առաջ, աստված բոլորի մահապան և կարողությունը ցանկանում մեր երկրին